Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2025 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 7-րդ հորիզոնականը զբաղեցնում է դիզվառելիք ներմուծող CPS Energy Group սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 19 միլիարդ 4 միլիոն 335 հազար դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 13 միլիարդ 686 միլիոն 241 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 5 միլիարդ 318 միլիոն 94 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 193 միլիոն 329 հազար դրամ շահութհարկի գծով է վճարել, 213 միլիոն 394 հազար դրամ եկամտային հարկի գծով, 11 միլիարդ 40 միլիոն 425 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 5 միլիարդ 843 միլիոն 563 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 1 միլիարդ 713 միլիոն 24 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։